Նիկոլը գնալու է բացառիկ հակազդեցության արդյունքում։ Այդ ՔՊ պատգամավորները շիշ բռնողից մինչև գրզո ու այնտեղ էլ չգիտեմ ով խելքի չեն գալու, որտեւ այդ խելքի գալու ժամանակահատվածը շատ երկար տրված էր գիտակցության գալու։ Այդ մարդիկ ընտրել են լափը, իշխանությունը, որոշները վախը Նիկոլին, այսինքն եթե Նիկոլից, եթե չկա դրա բացառիկ հակազդեցությունը, հակակշիռը, բնականաբար ինչ անվստահության կամ ինչ ընտրությունների մասին կարող է խոսք գնալ։ Ինչի է իմ անձնական հակազդեցությունը էլեկտորալ պրոցեսները ասածին։ Ես չեմ կարողանում հասկանալ այդ մեծ վստահության ավանսը, որ տրվում է Նիկոլին, որովհետև ընտրությունները, մենք ուզում ենք դա ընդունենք, ուզում ենք դա չընդունենք, կազմակերպում է այդ պահի դրությամբ դրա կազմակերպա իրավական հնարավորություններ ունեցող Հայաստանում իշխանությունը զավթած Նիկոլը։ Վահագն Հովակիմյանը այնտեղ է վեր ընկած, այդ Նիկոլա հպատակ իրավապահները այնտեղ են վեր ընկած, հեղինակազրկված ԱԱԾ-ն այնտեղ է վեր ընկած։